Շողիկ Գալստյան Ներկայացեք խնդրեմ Շողիկ Գալստյան ձեր հարցը Ֆակտոր եմ Շողիկ Գալստյան պարոն Վարդանյան կուզեի անդրադառնայիք Մոսկովյան Հա Շողիկ Կուզեի անդրադառնայիք Մոսկովյան երեկվա բանակցություններից ձեր տպավորության, այսինքն այնտեղ եռակողմ հանդիպումը, եռակողմ բանակցությունները տևեցին ընդամենը 20 րոպե և չեղավ որևէ հայտարարություն, իշխանությունը պնդում է, որ սա չի կարելի համարել տապալում, ինչ կասեք երեկվա բանակցության հետ կապված, ինչպիսին է ձեր տպավորությունը, այնտեղ ինչ տեղի ունեցավ, և պարոն Վարդանյան քիչ առաջ հայտնի դարձավ, որ Ֆրանսիայում Ադրբեջանի դեսպանը Լեյլա Աբդուլայևան հայտարարել է, որ հունիսի 1-ին հնարավոր է ստորագրվի այդ խաղաղության պայմանագիրը Երևանի և Բաքվի միջև և նա դա անվանել է պատմական պահ, որը պետք է բաց չթողնել, հաշվի առնելով այն հայտարարությունները, որ մինչ այժմ իշխանությունը ամենաբարձր մակարդակով անում է, որ չկան ընդհանուր կարևոր հարցերի շուրջ, դեռևս չկա համաձայնություն, առանցքային հարցերի շուրջ, դա իրենք են պնդում։ Դուք ինչ եք կարծում, այս մի քանի օրերի ընթացքում կամ հենց այդ օրը հնարավոր է այդ հարցերի շուրջ համաձայնություն ձեռք բերվի և ստորագրվի այդ պայմանագիրը, այս հայտարարությունը իշխանության հայտարարությունների հետ համեմատության մեջ կուզեի սրան անդրադառնայիք, շնորհակալություն։ Զավեշտալի և վերջնական չգիտեմ ինչ կլիներ, եթե Ֆրանսիայում Ադրբեջանի դեսպանի և այս իշխանություն ասվածների տեսակետները 100%-ով համընկնեին։ Մոսկվայի մասին, հերթական հանդիպումը գործընթացը Վաշինգտոն, Եվրոմիություն, զարգացումներից հետո, ես ակնկալիք չունեի, որ որև է համատեղ հայտարարություն, որև բան է ընդունվելու, երևի 2-3% հավանականություն կար, որ տրանսպորտային պաշտոնապակման վերաբերյալ կարող է մի երկողմ հայտարարություն լինել, բայց դա էլ չեղավ, բայց այն պատկերները, որոնք կային այդ խեղճությունը և հաղթած և պարտվածի այդ հարաբերությունները այլ բանը չնել ենթադրում։ Դրա համար եմ ասում, թե ինչն է պահում այս մարդում։ Շարունակվելու են այս կարգի հանդիպումները տարբեր մայրաքաղաքներում։ Ես թույլ տվեք ենթադրել, որ Ֆրանսիայի դեսպանի ասած իրականություն չի դառնա Քիշինևում, ընդամենը մի քանի օր հետո կշարունակվեն այս կարգի քննարկումները և որքան այս իշխանությունը կարճացման իրաթորներից, այնքան զիջումները շատ ավելի առարկայական կդառնան։ Սա է ողբերգությունը և խորապես համոզված եմ, որ մեր խնդիրները ոչ Վաշինգտոնում, ոչ Եվրոպայում, ոչ Մոսկվայում չեն լուծվում, մեր խնդիրները լուծվում են Հայաստանում։ Շնորհակալ եմ։ Լիլիթ Կասյան, խնդրեմ։ Պարոն Վարդանյան, դուք ասում եք, ինչու չի հեռանում Նիկոլ Փաշինյանը, չեք հեռացնում, ա ինչ եք պատրաստվում անել, որ հեռանա։ Բայց երկու բառ կա, չէ՞, հեռանալ և հեռացվել, մենք դեռ չենք կարողացել հեռացնել, որովհետև իշխանությունը իրենց համար ամեն ինչ է, մեղավոր ենք, սխալ ենք, չենք կարողացել, փորձելու ենք էլի, և սա լինելու է ոչ միայն Հայաստանում, այլ Արցախում, այս երկու կենտրոններում պիտի ձևավորվի հեռացնելու նոր գործընթաց կարծում եմ։ Ես ինքս ունեմ իմ պատկերացումները, բայց թերևս առաջիկայում այդ մասին ավելի հանգամանորեն կխոսեմ, բայց սա է իրականությունը։ Բայց կա մյուս կողմն էլ չէ, եթե դու ամեն ինչ տապալել ես, եթե դու փորձում ես, այսպես ասեմ, քո ազգին չասեմ, քո հավաքականությանը դարձնել մանկուրտ անհիշողություն բոլոր քո ինքնության բոլոր աղբյուրները ցամաքեցնել և դարձնել սովորական, ոչնչի անընդունակ, այս տարածաշրջանում զրո դերակատարություն ունեցող երկիր պետություն և կադաստրի վկայական ես մուրում, կարող ես նաև հեռանալ, չէ, կա հեռացնելու մի տարբերակ, որ չենք հաջողել, կա հեռանալու մի տարբերակ և գոնե հնարավորություն տալու, որ այս երկիրը ուշքի գա։ Փորձելու ենք, շնորհակալ եմ։ Սիվիկ եմ։ Պարոն Վարդանյան, պարոն Ռուստամյան,